Եվ դու արժանի ես ընդունելու ամբողջ պատիվը, փառքը, գոհությունը, մեծարանքը։ Հալելույա! Փառք ես մեր Տեր Հիսուսի անունով, սիրելի հայր։ Ամեն։ Oh,
Oh.
ենք նրա այսօր շատ հրաշալի օր է որովհետև Տերն է մեզ հետ ամեն ես հրավիրում եմ ձեզ որպեսզի դուք նստեք այսօր յուրահատուկ օր է մենք նշում ենք իրար հետ ընտանիքի տոնը եւ ես ուզում եմ շնորհավորել ձեզ ամեն մեկիդ որ ամեն մեկս ունենք մի հետաքրքիր ու աստծոց տված պարգև ընտանիք Եվ սա իրականում օրհնություն է մեզ։ Մի հայտարարություն ունեմ, կխնդրեմ, որպեսզի ուշադիր լինեք։ Կիրակի օրը մայիսի 18-ին, ժամը 15:30-ին, այս դահլիճում տեղի կունենա երիտասարդական ծառայություն։ Բոլոր երիտասարդներին կոչ ենք անում և հրավիրում ենք, որպեսզի դու գաս սիրելի երիտասարդ, մեզ ծառայելու է մեր շատ սիրելի հոյով Արտուրը, և կխնդրեմ, որպեսզի եկեք դիտենք տեսահոլովակ։ Ողջույն բոլորիդ։ Սա իմ ծիրանի ծառն է։ Ես ունեմ մի քանի այսպիսի ծառ իմ այգում, և ճիշտն ասած, ասում են Հայաստանում ցուրտը տարելա ծիրանը, բայց Տերը իրական ողորմածով պահպանել է մեր ծիրանի ծառը, դուք տեսեք ինչքան պտուղներ կա, մեր ծիրանը լիքնա պտուղներով շատ լավ ծիրան ունենք այս տարի։ Բայց ես այսօր իմ ազատ օրնա ծառայությունից հետո հրաշալի մի ժամանակ, հրաշալի մի օր, ես պատրաստվում եմ սրսկեմ այս ծառը, ինչի որպեսի որդերը ինձնից շուտ-շուտ են այս ծիրանը։ Որդերը չուտեն այս ծիրանը եւ չփչացնեն։ Գիտեք, մեր կյանքում ամեն մեկիս կյանքում էլ պետք է ինչ որ սրսկում, որպեսզի որդերը չուտեն լավ պտուղը։ Այդ պատճառով ես ձեզ հրավիրում եմ Կիրակի օրը ժամը 3:30-ից բոլոր երիտասարդներից ծառայության։ Ես հավատում եմ, դա լինելու է մի սրսկում, որ հետո որդերը չուտեն, իրականում վատը չուտի մեր լավ պտուղը, որտեղ ամեն մեկը ունենք պտուղ, հրաշալի պտուղ, բայց հիմա պտուղ ունենալը քիչ է, պետք է նույնպես կարողանանք պահպանենք պտուղը։ Ուրեմն, եթե ուզում ես պտուղներ պահպանես, 3:30-ից Կիրակի օրը արի ծառայության և մենք կհանդիպենք եղիր օրտված։ Այսպիսով 3:30 Կիրակի օրը սիրելի երիտասարդներ հրավիրում ենք ձեզ ծառայության ծառայելի հովիվ Արտուրը։ Իսկ հիմա ես կուզեմ մի փոքր կիսվել ձեզ հետ մի խոսքով, որ Աստված իմ սրտի մեջ դրել է, բայց մինչև այդ կուզեմ ասել, որ այսօրվա մեր զոհաբերությունը գնալու է ուղղված է լինելու բրոշուրներ տպագրման։ Այս բրոշուրները մենք տարածել ենք ընտանիքների մեջ, և այդ բրոշուրների մեջ տպագրված են լինելու ֆունդամենտալ և կարևոր ընտանեկան արժեքներ, որոնք որ այսօր արդիական են և ակտուալ են մեր օրերում։ Ամեն։ Եվ մինչև որ մենք կբացենք իրար հետ Աստվածաշնչը, ուզում եմ մի պատմություն պատմել, որ այս քանի օրը ես հանդիպեցի մի իրավիճակի, մի հետաքրքիր բանի։ Խոսում էի շրջաններից մեկում մի գյուղում մի կնոջ հետ, որ միշտ երազում էր մանկուց դեռ գալ և դիտել բալետ։ Նա ինձ պատմում էր, ասում էր, գիտես, ես փոքրուց երազել եմ բալետ դիտեմ, ու ընդամենը հեռուստացույցով եմ դիտել դա, բայց հենց որ դահլիճում նստած լինեմ, շքեղ մի միջավայրում, սենց մի ինտելիգենտ միջավայրում, և տեսնեմ այդ գեղեցիկ ոնց են նրանք պարում, դա ընդամենը երազանք էր ինձ համար, ու անհասանելի մի երազանք, որովհետև ես աշխատում եմ հողի վրա, ես ընտանիք եմ պահում, ես ու ամուսինս նպատակ ունենք, ու մեզ շատ դժվար է հասնել Երևան դրա համար։ Եվ նա ասեց, բայց գիտես, երբ որ Երևանում հայտարարեցին Զատիկի ժամանակ բալետ է, որ ելույթ ունենալու, մենք ամբողջ մեր թմով եկանք, և ես ինձ այնքան լավ էի զգում։ Ես մտածեցի, Տեր իմ Աստված, ինչ հետաքրքիր է, որ մենք կազմակերպեցինք այդ բալետը, ինչ-որ գործունեություն եղավ, ինչ-որ ներդրում ունեցանք ամեն մեկս դրա մեջ, բայց ուրիշ մեկը օրհնվեց դրանից։ Ու գիտեք, Աստծո խոսքը խոսում է հենց դրա մասին, եկեք բացենք իրար հետ 2 Կորինթացիս 9 գլուխը և 10 խոսքից, բայց նա, որ սերմ ցանողին սերմ է պարգևում և հաց կերակուրի համար, նա կպարգևե և կշատացնե ձեր սերմունքը և կաճեցնե ձեր արդարության պտուղը, ամեն բանի մեջ հարստացած ամեն լիությունով, որ մեզանով գոհություն է բերում Աստծուն, որովհետև այս տուրքի պաշտոնը ոչ թե միայն սուրբերի պակասությունն է լրացնում, այլև շատերի գոհություն շատացնում է Աստծո համար։ Աստծո խոսքը ասում է, որ մեր զոհաբերությունը, մեր տուրքի պաշտոնը, այսօր մենք ամեն մեկս պաշտոնյալ ենք,
որպեսի տուրք տանք Աստուն, սա ոչ միայն սուրբերի պակասությունն է լրացնում, այլ նաև Աստուն գոհություն է մատուցում։ Այս կինը այնքան շնորհակալ էր Աստուն, որ նա կարողացավ իր կյանքի երազանքը կատարել, որպեսի դիտի այդ բալետը։ Ու սա ընդհանրապես մի փոքր մասնիկ է, ինչի մասին ես խոսում եմ։ Մենք հազարավոր ամեն մեկս մեր շրջապատում մարդիկ իմանանք, ում որ մեր եկեղեցու ծառայությունները ձեռք են մեկնել, և նրանց պակասությունը այսօր լրացվել է, և նրանք գոհություն են Աստծուն մատուցում։ Դա կլինի գրքեր, որոնք տպագրվում են ձեր զոհաբերության միջոցով, դա կլինի գիտության ծառայությունը, որ հասնում է ձեր զոհաբերության միջոցով, դա կլինի TV-ին, որ հեռարձակվում է ձեր զոհաբերության միջոցով, ձեր տուրքի պաշտոնը կատարելով, ամեն մեկս մեր զոհաբերությունը մեր լուման դնելով, այսօր Աստծուն գոհություն ենք բերում, ու մարդիկ իրականում գոհություն են հայտնում։ Միգուցե մենք չտեսնենք, միգուցե մենք չլսենք, բայց ասեմ ձեզ, ուրիշները կլսեն, ուրիշները կտեսնեն և Աստծուն փառք կտան։ Եվ ես կոչ եմ անում, որպեսզի այսօր մեր առատության զոհը, այդ տուրքի պաշտոնը, որպեսզի մենք կատարենք ամեն մեկս և բերենք Աստծուն իրական ճշմարիտ ձևով գոհություն, ամեն։ Եկեք հավաքենք մեր զոհաբերությունը և թող Տերը օրհնի ձեզ։ Երկրպագել մեր սիրելի տիրոջը։ Արժանի ես, հո արժանի ես դեր, հո արժանի ես դեր, միայն դու իմ դեր, միայն դու իմ դեր, հո արժանի ես, սիրելի տիրոջ, հո իմ դեր, Yeah.
Այսօր մենք հավաքված այստեղ աղոթք ենք բարձրացնում մեր երկրի համար Տերիմ Աստված, մեր երկրում, գյուղերում, քաղաքներում Տերիմ Աստված, ամեն ընտանիքի համար, որպեսզի դու տաս իմաստություն եւ հնարավորություն Տերիմ Աստված, որպեսզի ամրապնդես դու Տերիմ Աստված,
խնդրում ենք ես, հան հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով Տեր իմ Աստված, օրհնիր այսօր ամեն մի տուն Տեր իմ Աստված եւ ամեն մի մարդ որ գտնվում է այստեղ Հիսուս Քրիստոսի անունով, փառք ես Տեր իրի Տեր, արքաների արքա, հալելույա, ամեն, փառք Հիսուսին սիրելիներս. Փառք Հիսուսն այս հրաշալի օրվա համար։ Կարող եք նստել Աստծո ներկայության մեջ, շնորհակալություն ձեզ շատ։ Գիտեք, ճիշտ ասած, մեր շենքը մենք սարքել ենք առաջի անգամ, ոնց որ ասած, մենք այս տոնը անում ենք, բայց գնալով սա պետք է ուժեղանա, զորանա, հաջորդ տարի ավել լավ ենք պատրաստվելու, որպեսզի իսկական լավ տոն լինի, տոնական լինի, բայց այս տարի, այս անգամ մենք ուզում ենք իրականում ընտանիքի մասին խոսենք եւ տեսնենք ինչքան կարեւոր է ընտանիքը։ Գիտեք, այսօր ընտանիք ասելով մենք միայն չենք խոսում մարդկանց մասին, որ ամուսին, կին, իրականում երեխաներ, ոնց որ ասած տենց հասկացողություն, նույնպես մենք խոսում ենք մայրերի մասին, որոնք մեծացնում են իրանց երեխաներին, կորցեր են ամուսնուն, նույնպես կարող է հակառակը լինի։ Վերջը, երբ որ կամ երեխաները, որ նստած են այստեղ, իրանց ընտանիքներում ապրում են ծնողների հետ, նույնպես դուք ընտանիքի անդամ եք, մարդը իրականում դուրս չի գալի ոչ մի տեղից ու հետո ընկնում ընտանիք, ասենք թե մարդը ոչ մի տեղ է եղել եւ ընկնում է ընտանիքի արկի, կան տես դեպքեր մանկատներում կամ մի բան, մենք աղոթում ենք, որ վերջը իրականում աշխարհում տենց բաներ չլինի, որ մարդը միշտ ընտանիքի մեջ մեծանա, ընտանիքի մեջ լինի եւ ընտանիքից քայլի դեպի հաջորդ ընտանիքը։ Գիտեք, այսօր մենք ապրում ենք այնպիսի ժամանակներում, կարելի ասել վերջի օրերում, բայց ես երևակայի շաբաթ-կիրակի օրը դրա մասին ավելի խոսամ, բայց հիմա մի քիչ անդրադառնամ այդ հարցին, որը մենք զգում ենք, որ իրականում բնակվում ենք վերջին օրերում։ Աստծո խոսքը ասում է, որ Աստված ստեղծեց մարդը իր իսկ պատկերով։ Իհարկե, մարդու ստեղծագործությունը, թե ոնց պետք է լիներ, Աստծո խոսքը ասում է, որ Աստված մարդը ստեղծեց իր իսկ պատկերով ստեղծեց։ Այսինքն, մարդու պատկերը դա Աստծո կամքն էր, եւ մարդը, մենք կարդանք, արու եւ էգ ստեղծեց նրանց եւ ասեց՝ «Աճեցեք, շատացեք եւ լցրեք այս աշխարհը»։ Այսինքն, մի խոսքով դա ծնունդներ ընտանիքի, դա ծնունդներ ընտանիքի։ Եթե մենք այսօր մենք մտածում ենք ընտանիքի մասին, մենք, գիտեք ինչ, նույնպես մտածում ենք մարդու մասին, որ մարդը ստեղծվել է Աստծո կամքով, Աստծո պատկերով եւ նրա համար ընտանիք էր ստեղծված։ Գիտես, եթե այսօր դու այստեղ ես եւ կողանկից ես ընտանիքի, ընտանիքի մեծացումը, որպեսզի ընտանիքը զարգանա, զորանա, ամեն ինչ լավ լինի, դա անենց չի, որ դու ինչ-որ մի հատ հատուկ կոչման մեջ ես, կամ էլ դու չնայած արդեն սա հերոսություն է դառնում, որ մեկը մտածում է նորմալ ընտանիքի մասին, որ նա ամուսին եւ կին փոխհարաբերություններ է, չէ՞։ Մեկը, որ այդպես մտածի, շատերի համար դա միգուցե նորմալ բան չի հիմա արդեն դառնում, որովհետև տարբեր ձևի մտածում են, բայց երբ որ մարդ գնում է ընտանիք, դա պարզապես մարդկային կոչման մեջ է նմանում, որովհետև եթե ստեղծես մարդը, մարդու համար ստեղծվեց ընտանիքը, եւ որտեղ մարդ կարա իրականում պաշտպանված լինի, իրականում ինչ որ մի բան կատարվի իր հետ։ Շատերը մտածում են, որ ամուսնանալը, իրականում ընտանիքը, դա ինչ որ սեռական օրինտացիա, որ մարդիկ ընտրում են այդպես ապրեն, ոչ, սա աստվածային կանչ է, սա մարդու կոչն է, թե որտեղ մարդ պետք է լինի եւ ինչ պետք է դառնա։ Այս վերջերս, գիտեք, մի քանի օր առաջ ողջ աշխարհը ցնցվեց, երևակայ, չգիտեմ մարդկության մեջ ոնց, բայց ինտերնետը ցնցված է մի լուրից, թե Եվրոտեսիլում ինչ կատարվեց։ Իհարկե, ես երջանիկ եմ, ես ինքս չեմ նայ Եվրոտեսիլը, բայց երբ որ հետո իմացա այդ տղայի երգը, ես չեմ էլ լսել, բայց հետո երբ որ բարերը լսեցի, դա գիտեք ինչն էր հետաքրքիր, ոնց որ մի բար, որ ես դեռ կհասնեմ վերևները, որ կհասնեմ իմ տեղը, այսինքն դա կարող էր միայն հարուսյակը երգել, սատանան, որ քծված էր եղել, կարող էր միայն նա երգել, նա երազել, որ օրերից մի օր ելի կբարձանա, կհասնի այն տեղը, գիտեք, ռուսերեն միած շատ լավ խոսք կա, միջտասնի վրիետնա, Աստված մի անգամ գցելա, բայց ինչն է հետաքրքիր, որ երբ որ ինտերնետը նայում ես մարդկանց կարծիքները, նա մանավանդ ինձ ցնցեցին կանայք, այսինքն կանանց սերը, թե ոնց էին պաշտպանում, ինչ որ մի բան ասում, բայց ինչ կապ ունի դա երաժշտությունը, ինչ կապ ունի երգը։ Չնայած շատերը չեն հասկացել այդ տղայի ինչա կատարել, օրինակ իմ հայրը, մայրս եւ հայրս, նրանք մեծ սերունդից են, ինձ մի բան ասեց, ասում է, չհասկաց այդ աղջիկին չէր մուլուկ կպցրել։ Yeah.
Ես գիտեք ինչ, այնքան Երանի տվեցի նրանց մտածելակերպին, ասեցի Երանի ես էլ դες մտածեի ու կյանքը լիովին ուրիշ ձև կլիներ, բայց գիտեք մտածում եմ, եթե վերջին ժամանակներում մարդիկ, այսինքն սա ոչ թե կին տղամարդ հասկացողությունն է, սա արդեն երրորդ սերն է, որ ինչ որ մի բան ստեղծվել է մարդկային ուժերով, ոչ թե աստվածային ուժերով կներեք, այլ մարդկային ուժերով, ու գիտեք մարդիկ կանգնած դիտում են նրան, ասում են տեսքը ինչ կապ ունի, կարևորը ձայնը լավն է։ Գիտեք ինքը հենց սատանան գծված է եղել երկնքից եւ ընդհանրապես վատ ձայն չունի։ Ես գիտեք ինչ եմ մտածում այս վերջի ժամանակներում այս աշխարհում, եթե մեկ այնտեղ կանգնած լիներ սմբակներով եւ կոպոզերով եւ մարդիկ գիտեք ինչ էին ասելու, որ մեկը ձայնը լավն է։ Եթե գարկովի ոտքերով այսպես կանգներ, ինչ որ պոզերով, ինչ որ դեմքով, եւ դա լիներ իհարկե սատանան, եւ սկսեր գեղեցիկ երգեր, երևակայում մարդիկ կքվյարկեն նրան եւ առաջի տեղը գտնային, որովհետեւ կասեն՝ ձայնը լավն է։ Այսօր հարցը ձայնի մեջ չի, չէ՞ որ երգը, երաժշտությունը, դա միայն ձայնի տվյալները չի, դա մարդկային ինչ որ տվյալներ է, որ պետք է մարդը համապատասխանի այդ ամենին, դա իմ կարծիքով, բայց այսօր մենք տեսնում ենք աշխարհը շեղվել է լիովին ուրիշ կողմ, բայց դա այնպես չի, որ գրված չի աստվածաշնչի մեջ, սա մենք ապրում ենք վերջին օրերը, ինչու սա իհարկե կիրակի օրը ես սրա մասին խոսելու եմ, բայց ինչու եմ ես այսօր սրա մասին խոսում, որովհետև մենք տեսնում ենք հարցակումը ընտանիք հասկացողության վրա, որպիսի մարդիկ չամուսնանան, որպիսի մարդիկ ընտանիքներ չկազմեն, այսօր անգամ Եվրոպայում, Ամերիկայում, ընդհանրապես ամենտեղ, որ խոսում ես ընտանիք կազմելու մասին, մարդիկ ասում են, դե ժամանակը չի, իսկ ինչ կարևոր է, որ ընտանիք ունենան, որովհետև մարդիկ այսօր մենակ են եւ իրականում իրանց մենությունը մտածում են դա նորմալ է, իրանք իրանց համոզում են ինչ որ բաներով, որ դա նորմալ է, բայց դա նորմալ չի, սիրելիներս, եւ գիտեք, եւ հիմական մարդիկ, որ ձգտում են ամուսնանան, բայց հակառակ դեպքում կան հակառակ կողմից կան մարդիկ, որ չեն ձգտում ամուսնանան, եւ այսօր մարդիկ իրար չեն հասկանում։ Ես հավատացած եմ, որ եկեղեցին պետքա ուրիշ դիրքի վրա լինի, եւ եկեղեցին պետքա ձգտի Աստծո կամքով ապրի, որովհետեւ Աստված գիտի, որտեղ է երջանկությունը եւ ինչ պետքա արվի։ Գիտեք Աստծո խոսքի մեջ ինչա գրված, Ղուկաս ավետարան 17:26-ում ասում. Եվ ինչպես եղավ Նոյի օրերում, այնպես էլ կլինի մարդու որդի օրերում։ Ուտում էին, խմում էին եւ կին էին առնում եւ մարդի էին գնում, մինչեւ այն օրը, որ Նոյը մտավ տապանք եւ ջրեղը եղավ եւ ամենքին կործանեց։ Նմանապես էլ ինչպես Հովտի օրերում եղավ, ուտում էին եւ խմում էին, առնում էին եւ ծախում էին, տնկում եւ շինում էին, եւ այն օրը Հովտը Սոդոմից դուրս եկավ, կրակ եւ ծծում տեղաց երկնքից եւ ամենին կործանեց։ Գիտեք, մենք տեսնում ենք, որ սա կատարվում է, ոնց որ Սոդոմ եւ Գոմորում էր կատարվում։ Ինչ էր Սոդոմ Գոմորը, գիտեք, Եվրոտեսիլի մի քանի կադրերը, բոլորը չէ, Եվրոտեսիլի մի քանի կադրերը դա Սոդոմային կադրեր էին։ Եթե կարդում ենք ծննդոց գրքում Սոդոմի մասին, թե ինչ էր կատարվում Սոդոմում, մենք կտեսնենք ավելին չէ, քան այդ պատկերները, որ կար, որ այդ պատկերները կատարվում էր։ Սիրելիներս, այսօր մենք ապրում ենք վերջին ժամանակները, գիտեք, վերջին ժամանակներում շատերը մտածում են պատերազմներ եւ սով կլինի, գիտեք, դա վերջանում է այդ ժամանակները, որովհետեւ դա գրված է, դա վերջին ժամանակների սկիզբն է, իսկ վերջին ժամանակները գիտեք ոնց պետք է լինի, հենց այդպես, ասում եմ, մարդիկ ուտում, խմում էին, քեֆ էին անում եւ ուրիշ ոչ մի բանի մասին չէին մտածում, մինչեւ այն օրը, որ Հովտը դուրս եկավ Սոդոմ Գոմորից։ Սոդոմ Գոմորը լցված է լիովին շնության, պղծությունով եւ տարբեր բաներով։ Այսօր մենք կարող ենք վկայ լինենք, տեսնենք, թե ինչեր աշխարհը կատարվում մեր շուրջը։ Վերջիվերջո ես սիրում եմ հայտնության գիրքը, որտեղ գրված է. Ես շուտով գալիս եմ եւ իմ վարձքը ինձ հետ միասին, սուրբը թող ավելի սրբվի, պիղծը թող ավելի պղծվի, շուտով ես գալիս եմ, ասեց Հիսուս Քրիստոսը հենց ինքը, ոչ թե արդեն այն ժամանակ, երբ որ աշխարհում էր, այն ժամանակ, որ երկնքում էր, իր ձայնը հնչեցրեց եւ տենց վերջանում է Աստվածաշունչը։ Այսօր մեկը քեզ կարող է համոզի ասի, բայց գիտես ինչ, միգուցե սենց աճիշտ, միգուցե սենց աճիշտ, մեկ-մեկ նայես ասես, Տեր Աստված, ես սուրբ կյանքով ապրում եմ, ես սուրբ կյանքով շարժվում եմ առաջ, ինչ օգուտ դրանից, օգուտը վերջում կտեսնեիք, որ Աստված ասում է, ես գալիս եմ իմ վարձքը ինձ հետ միասին։ Հալելույա, ամեն։ Փառք Հիսուսին։ Գիտեք, ես այնքան ուրախ եմ, որ ինքս, ես իմ կոչման մեջ եմ, ես չեմ խոսում հովվական կոչման մասին, ես խոսում եմ մարդկային կոչման մասին, վերջիվերջով ես իմ դիմացը նույնպես տեսնում եմ մարդկանց, որոնք իրանց կոչման մեջ են, օրինակի համար, Աստված ինձ ստեղծել է տղամարդ, ես տղամարդկային կոչման մեջ մնացել եմ, Աստված ինձ ստեղծել է ամուսին, ես ամուսնական
կոչման մեջ մնացել եմ։ Աստված ինձ ստեղծել է հայր, հայրական կոչման մեջ մնացել եմ։ Աստված ինձ կստեղ իհարկե կտանի առաջ, մինչև պապիկ ես կդառնամ, ես կմնամ այդ կոչման մեջ ու կստացվի այդպես, որ մարդկային այն աստվածային կոչումները, որ եղել է ինձ վրա, ես կատարեցի։ Եվ ես չեմ մտածում, որ դրա մեջ դժբախտություն կա, դրա մեջ երջանկություն կա իրականում։ Երջանկությունը շատերը մտածում են, այն հանգիստն է, որ ես նստում եմ, ոչ մի բան չես անում, ոչ, երջանկությունը մի մեծ բան է, մի մեծ բան է։ Ես առաջ շատ եմ մտածում, ինչ է երջանկությունը, եւ իհարկե երջանկությունը շատ ոնց ասած հարաբերական հասկացողությունն է, հարաբերական հասկացողությունն է, բայց ասեմ ամեն մեկը տարբեր տեսակի է մտածում, բայց ես կպատմեմ ինչ է երջանկությունը։ Իրականում երջանկությունը դա նա է, երբ որ դու կարող ես ինչ-որ մեկին ծառայել, ինչ-որ մեկին մի բան անել եւ դու մի բան օրհնել։ Նախ եւ առաջ ես ուզում եմ, ես տեսա երկար ման է գալի Խաչիկ այստեղ, որ Խաչիկին տեսա, Խաչիկ ջան, քեզ եմ ասում, Խաչիկին գալի ոտքի կանգնես, խնդրում եմ այս հրաշալի անձնավորությանը տեսեք, գիտեք, այս մարդը այն մարդն է, որ մեծ դեր է խաղացել այդ օրենքը մտցնի կառավարություն, որ Հայաստանում ընտանիքի տոն լինի։ Փառք Աստծո քեզ համար, Խաչիկ ջան, Տեր օրհնի քեզ, շատ շնորհակալություն քեզ իրականում քո գործի համար։ Եվ մենք ընտանիքի տոնը, դա աստվածային բան է, պետք է իրականում զարգացնենք և ուժեղացնենք, ամեն, ամեն բան պետք անենք, որ դա չթուլանա և ավելի շատ առաջ պետք է գնանք։ Սիրելիներս, ես քեզ կասեմ, ինչ է երջանկությունը։ Երջանկությունը, երբ որ դու քեզ համար ժամանակ չունես, մեկ անգամ պատմում է, որ ես ինձ բռնացրեցի նրանում, որ ինձ համար ես ժամանակ իրականում չի մնացել, կա եկեղեցու համար ժամանակ, կա ընտանիքի համար ժամանակ, եւ մի օր ազատ ես լինում, ուզում ես միտեղ գնաս, հանկարծ կինը տա ասում, լսի, լավ գոնե այսօր այս բան անենք, հետո տեսնում ես կնոջդ մի ձև համոզում ես, որ պետք է գնաս քո գործերով, ինչ որ մի բան անես, պարապես կամ մի բան, այդտեղ զանգում ա մի աղջիկը, ասում ա դու իմ հետ միտեղ պետք է գնաս, հենց որ արդեն համոզում ա գնում ես, հետո փոքրնա զանգում եւ ասում ա որտեղ ես, ասում աննա այդտեղ եմ գնում, ասում ա բայց ինչի իմ հետ չես գնում, աննա հետ ես գնում, եւ գիտեք ամեն ժամանակ տրվում ես մեկին, տրվում ես ու տեսնում ես, լսի, բայց քո անձնական ժամանակը այդքան չունես, եւ ես կասեմ, այ հենց սա է երջանկությունը։ Գիտեք, երջանկությունը էգոիզմը չի, որ դու ապրում ես ու ամեն ժամանակ ունես ժամանակ քեզ համար, ամեն րոպե քեզ համար ժամանակ ունես, երջանկությունը, որ քեզ համար ժամանակ չունես։ Գիտեք, ասեմ ձեզ, ինչ է կարծում, Քրիստոսը երջանիկ էր։ Խնդրեմ ասեք ինձ, որպեսզի ես լսեմ, քանի ժամ ժամանակ ուներ ինքը իր համար։ Մեկ անգամ շատ հոգնեց, նավակի մեջ քնեց, այն էլ չթողեցին, զարթնացրեցին, ասեցին, Տեր Աստված, կործանվում ենք։ Գիտեք, հենց պիտի կործանվեք այդ ժամանակ, որ այդ մարդը հանգստանում էր։ Հիսուսը արթնացավ, ասում է, ինչի եք Տեր հավատ, դու կործանվում ես, ես չեմ պատրաստվում կործանվեմ, ես ձեր նավակի մեջ քնած եմ, ամեն ես է հանգստանում եմ։ Այնպես որ այսօր սիրելիներս, ես ձեզ կասեմ, որ Քրիստոսը մեր նավակի մեջ է, մեր ընտանիքների մեջ է, միգուցե ինչ որտեղ հանգստացում է, ինչ որտեղ քնում, ոնց որ այդ նավակի մեջ է, բայց ես մի բան կասեմ Աստծուց, քո նավակը երբեք չի խորտակվի, քո ընտանիքը չի խորտակի, որովհետև Քրիստոսը նավակի մեջ է։ Փառք Հիսուսին, ալելույա։ Ամեն, եկեք բարձր ծափարենք մեր Աստծուն։ Այսօր մարդիկ շեղվել են, ընտանիք հասկացողությունը նույնպես, ասում են, մարդ պիտի ազատ լինի որոշում կայացնելու, ոնց պետք է լինի, ինչ պետք է լինի։ Գիտեք, մենք չեմ տեսնում, որ Աստված, երբ որ ստեղծեց կենդանական աշխարը, Աստված ասեց, Ադամ, գիտես ինչ, դու ազատ եղի, ում ուզում ես ընտրի, ինչ ուզում ես արա, ոչ, նա ստեղծեց կենդանուն կենդանու համար, մարդուն մարդու համար, այս վերջերս մի բան լսեցի, դա Միացյալ Նահանգներում է, որ մեկը պարզապես հեռուստացող խոսում, գիտեք ինչ էր ասում, ասում էր, ով պիտի ինձ ասի, ես ում հետ ամուսնանամ, մի գուցե ես ուզում եմ իմ շան հետ ամուսնանամ, ես պարտադրում, պահանջում եմ, որպեսի օրինականացնեն իմ շան հետ ամուսնությունը, ես ես լսում եմ, մտածում եմ, դա շոյ է իրականում, թե ես իրական լսում եմ դա, թե դա ինչ-որ մի բան է, մարդ ուզում է օրինականացնի։ Գիտեք, Աստված չասեց այդպիսի ազատության մասին, չխոսած, այսօր ազատությունը հարաբերական հասկացողություն է, խոսքը գիտեք ինչ ասում, ով որ որդին ազատեց, նա հավիտյան ազատ կլինի, ամեն, այսինքն առանց Քրիստոսի ազատությանը ոչ մի ազատություն գոյություն չունի, եւ այսօր ընտանիքը Սատանան ոչ թե ուզում է քանդի, ուզում է ծաղրանք սարքի, որպեսզի Աստուն ասի, տեսար, քո ստեղծած է, ես ինչ արեցի, ես կարողացա անեմ, բայց գիտեք ինչ, քո եւ իմ միջոցով, բոլորիս միջոցով, ամեն քրիստոնյաների եւ հավատացյալ ժողովրդի միջոցով, դա չի ստացվի Սատանային, որովհետեւ մենք հավատում ենք ընտանիքին, մենք հավատում ենք ամուսին, կին, փոխհարաբերությանը, Փառք Հիսուսին։
Միամուսին Միկին եւ այդ հարաբերությունը։ Գիտեք, այստեղ հետաքրքիր բանը գրված ծննդոց գրքում։ Տեսեք ինչ ասվում։ Երկրորդ գլուխ հետաքրքիր, եթե մենք ուզում ենք ստեղծ մարդկություն ընտանիքի հիմքը տեսնենք որտեղից է գալիս, եւ ես ձեզ կասեմ, խնդրում ասեք ինձ հետ միասին, ընտանիքը դա մարդու համար է ստեղծվել։ Եվ դա տիրոջ կամքն է։ Այսինքն մարդը եթե ստեղծվեց, մարդու համար ինչ-որ մի բաներ պետք է լինի, չէ՞։ Օրինակի համար, երբ որ դուք երեխա եք ունենում, ի՞նչ եք դու պատրաստում երեխայի համար։ Ասում եք, «Վայ, երեխայի համար կրավատ է պետք, մաղճակալ է պետք առնել, ինչ-որ սայլակ է պետք գնել, երեխայի համար սայ է պետք, երեխայի համար սայ է պետք»։ Ո՞վ է հետ երեխա ունեցել, խնդրում եմ ձեր բարձրը, կամ թոր, կամ ծոր արդեն ունեցել է։ Եղել է ժամանակ, որ ունեցել եք պատրաստություն եք տեսել, որ սա պիտի առնես, սա պիտի առնես, սա պիտի առնես։ Հələ երեխան չեկած ամեն ինչ իրանից առաջ գալիս է, գոնե մի հատ շոր իրանից առաջ գալիս է։ Ամեն գոնե իրանից առաջ մի շոր գալիս է, եւ իրականում դա հրաշք է, ինչ որ մի նոր բանով լցվում է կյանքդ, որովհետեւ երեխան գալուց առաջ։ Ուրեմն սիրելի երեխաներ, պուճուրներ, որ այստեղ գտնում եք երիտասարդներ, ձեր ծնողները, որոնք այստեղ նստած են, իմացեք, ձեր գալուց առաջ դեռ դուք հələ ձեր մայրիկի մեջ եք գտնվում, ձեզ համար արդեն շորեր, ինչ-որ բաներ էին գնում, ինչ-որ բաներ էին անում ձեզ համար։ Եվ այսպիսով, ինչ-որ բաներ մենք անում ենք, այդպես էլ, երբ որ ընտանիքը ստեղծվում, մեր Աստված ուներ կամք, որ այդ ընտանիքի համար ինչ է պետք, այսինքն մարդը ստեղծվելուց հետո, որ նրան պետք է ընտանիք, ընտանիքի մեջ սենս պիտի լինի, ընտանիքի մեջ սենս պետք է, այսինքն ընտանիքը Աստվածային կարգոք անուն է։ Աստվածային եւ ոչ թե մարդկային։ Եկեք այսօր մարդկայինը ուզում է իր կարգոկանունը դնի եւ իր կարգոկանունը անի, եւ գիտեք ինչ, ինչքան մարդկային կարգոկանունը մենք տեսնում ենք, այդքան այս աշխարհը խառնում է իրար։ Այսօր մենք տեսնում ենք սա շատ երկրաշարժներ, այսօր մենք տեսնում ենք շատ ջրհեղեղներ։ Գիտեք, սա ոչ թե մեծ շատ մեծ մասամբ բնությունն է դառնում, սա մարդկային գործոնն է, որ մարդը ուզում է բնության մեջ մի բան անի եւ ստացում է որ խանգարում ամեն ինչ։ Եվ այսպիսով շարունակում եմ։ Եվ Աստված ասեց. «Լավ չէ, որ մարդը մենակ լինի, նրա նման մի օգնական շինեմ իրան հարմար»։ Տեսեք, Աստված ասում է. «Նրա նման մի օգնական շինեմ իրան հարմար»։ Եվ Աստված շինեց հողից բոլոր դաշտի կենդանիները եւ երկրին բոլոր թռչունները եւ բերավ Ադամի մոտ, որ տեսնե, թե նրան ինչ անուն կոչե, եւ ամեն ինչ որ Ադամը շնչավոր կենդանի կոչեց, նա է նրա անունը»։ Հետաքրքիր է, չէ՞, ասում է. «Մի մեկին սարքեմ իրան հարմար»։ Կենդանիների մեջ իր նմանը չգտավ նա։ Կենդանիների մեջ ինքը, ոնց որ ասած, մխիթարություն չգտավ Ադամը։ Եվ Ադամը բոլոր անուսուններին եւ երկնքի թռչունների, դաշտի բոլոր գազաններին անուններ դրեց, բայց Ադամը իր նման մի օգնական չգտնվեցավ։ Ես ճիշտ ասած, ճիշտ չգիտեմ, քանի ամիս, քանի օր տևեց էս ամեն ինչը, երբ որ Ադամը անասուններին, կենդանիներին անուններ էր դնում, տեսնում էր կովը եւ ասում էր, «Սա կովնա», հետո ասում էր, «Սա արյուծնա», «Սա մուկնա», «Սա օծնա»։ Ես դուք զգացել եք, որ Ադամի ստեղծագործականը շատ ուժեղ էր։ Մինչև մեղք գործելը, նրա ստեղծագործականը այնքան ուժեղ էր, որ ամեն ժամանակ մտածում էր, «Սա սայա, սա սայա, սա սայա»։ Եվ այսպիսով անուններ դրեց ու հետո ասեց, «Բա ես»։ Ու գիտեք ինչ տեսավ, որ ոնց որ ասած, կովը կովի հետ է, ձինձյու հետ է, ամեն ինքը ոչ մի ձև չէր տեղավորվում այդ ամենի մեջ, բա մտածեց, «Բա ես»։ Ինքը զգաց, որ ինքը մենակ է, բայց Աստված արդեն որոշում էր կայացրել իր նման մի օգնական սարքի ստեղծի։ Եվ այստեղ ինչ է կատարվում, ինչ օգնական Աստված սարքում։ Եվ Աստված մի խորքում բերեց Ադամի վրա, եւ նա քնեց, եւ նրա կողի ոսկորից մեկ առավ, եւ նրա տեղը միս լցրեց։ Գիտեք, առաջին ինչ արեց Աստված, քնացրեց նրան եւ իր հատեց։ Ամեն։ Նա քնացրեց և վիրատեց, կողի ոսկորը վերցրեց, և գիտեք ինչ, երբ որ կինը ստեղծվում էր, Ադամը մի բանից զրկվեց։ Ես մտածում եմ, Ադամը ստեղծված էր լիովին ուրիշ ձև, այն ամբողջությունը իր մեջ կար։ Սերի ժողովուրդ, կարող էր Աստված նորից ցեղից սարքեր մի հատ ուրիշի և կանգնասել Ադամի մոտ։ Ինչի մասնիկ վեցրեց, ինչի պատվաստեց, մի ուրիշ խոսքով, ինչի պատվաստեց։ Գիտեք, շատ լավ ասված, կողակից։
Գիտես, եթե քո մատը կտրեն, ինչ որ թանգարանում գնաս, ուշ թե շուտ կուզենաս գնաս տեսնես։ Այսինքն մարդը իր մասնիկը ձգտում ունի։ Գիտեք ինչ, որ ասում է, ամեն ինչ կթողի նրա հետևից կգրա։ Գիտեք ինչ, որտեղ իր մարմնի մասնիկն է։ Այսինքն, երբ որ կինը ստեղծվեց, տղամարդը մի բանից զրկվեց։ Ես չգիտեմ, միգուցե տղամարդը առաջ շատ էր սիրում ծաղիկները, ծաղիկների հոտը, ամեն ինչ ինձ արթնացավ, գիտեք, տեսավ, այն առաջ ինչ որ սիրում էր, հիմա էլ չի սիրում։ Որտեղ մի հատ ուրիշը դա սկսեց սիրել, եւ դա ամբողջականություն էր, երկուսը իրար հետ արդեն դառնում ամբողջականություն, եւ լավ շարունակեմ, հետո դրա մասին կպատմեմ, եւ Աստված մի խորքում բերեց Ադամի վրա եւ նա քնեց, եւ նրա կողի ոսկորներից մեկ առավ եւ նրա տեղը միս լցրեց, եւ Աստված այն կողի ոսկորից, որ Ադամից վեր էր առել, մի կին շինեց եւ նրան բերեց Ադամի մոտ։ Հետաքրքիր է, չէ՞, շատ լավ, գիտեք այս շեշտադրումը, մի կին շինեց։ Աստված Ադամի մոտ գիտեք ում բերեց։ Կին առանց մուրուկի, իծնե կին, Ադամը իծնե տղամարդ էր, իսկ Եվան իծնե կին էր, ու բերեց Ադամի մոտ, փառք տիրոջը, որ Ադամը ուներ ճիշտ տեսանկյուն, տեսեք, Եվ Աստված այն կողի ոսկորը եւ Ադամը, որ Ադամից վեր առավ, մի կին շինեց եւ նրան բերեց Ադամի մոտ։ Եվ Ադամը ասեց. Սա հիմա ոսկորը իմ ոսկրից եւ մարմինը իմ մարմնիցը, սրան կոչեն կին, որտեւ սա մարդից առնվեցավ։ Սրա համար մարդը կթողի իր հայր եւ իր մայր եւ կարի իր կնոջը եւ մեկ մարմին կլինեն։ Եւ նրանք երկուսը մերկ են, Ադամը եւ իր կինը, եւ իրարից չեն ամանչում։ Սա նորմալ է, որ իրարից չեն ամանչում, որտեւ մեկ մարմին են երկուսը եւ իրարից չեն ամանչում։ Այսպիսով Ադամը արթնանում է եւ մի գերբնական հայտնություն է ստանում։ Երբ որ մենք ասում ենք այսօր սերներս ընտանիքի տոն, դա չի նշանակում, սա վերաբերվում է միայն այն մարդկանց, որ ընտանիք արդեն կազմել են։ Ոնց որ մեկը ասեց, ասում է, թե լավ ես ընտանիքի տոնին ինչի գնամ, մեկը ես ընտանիք դեռ չունեմ, գոնե այդ ընտանիք հասկացողությանը համաձայն ես։ Գիտես ինչ կարևոր չի, որ դեռ չես ստեղծել, դեռ չունես, գոնե դու պետք է իմանաս, որ դա ճիշտն է, եւ իրականում կարևոր չի դու ում, այսինքն ապրում ես ծնողներիդ հետ, դու նույնպես ընտանիքում ես ապրում։ Եվ այսպիսով Ադամը տեսավ իր կնոջը եւ ասեց, սա իմ ակինը, եւ մարդը կթող իր հայր եւ մայրը հարի կնոջը։ Հետաքրքիր է, որ որտեղից Ադամը իմացա, որ դեռ հայր մայր հասկացողություն է լինելու, որտեղ դեռ երեխաներ չկան։ Ոչ մի բան չկան, բայց երկնային իմաստությունը այնքան շատ էր դրախտում, երկնային իմաստությունը, որ նա տեսնելով ասեց, որ ինչ որ սենս կլինի, կարգ ու կանոնը ոնց պիտի լինի, որ իր կնոջ հետևից պետք է, նրանք երկուսով պետք է, նրանք մի մարմին պետք է լինեն։ Գիտեք, հետաքրքիրը, որն է, այս ընտանիք սեմինար շատ եմ անցկացնում, երևակայ չկա մեկ, որ Բիբլիա Աստվածաշնչյան դպրոցում սովորա չի լսել ընտանիք սեմինարը, եւ երբ որ այստեղ քարոզեցի, գիտեք, ճիշտն ասած, ես քարոզում այն, ինչ որ գրված Աստվածաշնչի մեջ, ես այդպիսի գրքեր չեմ գրում, ասեցի, եւ կթողի մարը հորը եւ կարի իր կնոջը, եւ մի տղամարդ մոտեցավ ինձ, ասեց, ինչ ուզում եք ասեք, ես հիմա կնոջս հետ ձեզ վազեմ։ Ասեցի, դու ինչ ես մտածում, որն է վազելը։ Այսինքն, երբ որ ասում են վազել, նախ վարը ստե գրում կնոջը կհարի, այսինքն մեկ կլինեն երկուսով, մտածում են հնդկական ֆիլմ է, գիտեք են, որ չգիտես ինչ է, հենց հնդկական ֆիլմերը, հիշում եք, մենք մանկությունով մեծացել ենք դրա մեջ, հենց ուզում առաջարկության ժամը գալիս, այդ աղջիկը չգիտես ինչի է, վազում է, ծառի հետևը պահկվում է, ու այդ տղեն պետք է անգնի հետևից, որ բռնի, հենց բռնի, թե ժամանակ մտածում ես առաջարկությունս կա, և սկսում են երգել, չէ, դա չէ, այդ հնդկական տարբերակը չի, և ես ասեցի, լավ, դու չես ուզում վազես կնոջս հետևից, ասում չի ասի, ուրիշը կվազի։ Մեջն գտնվի մեկ-մեկ, գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ տեսնում ես տղամարդը սիրու հետևից վազում ա, կգնա, կվերցնի, չգիտես ինչու հասարակության մեջ նորմալ ա, բայց երբ որ տղամարդը կգնա իր կնոջ հետևից, կիչացնի, կտանի, կբերի, ասում են, բայց ի՞նչ ա կնոջ հետևից ընկել, սերներս, վազելը դա չի նշանակում, կինը մի տեղ փախնում ա և տղամարդը վազում ա, գիտեք անիմաստ կլներ, ասենք թե կանչված են երկուսով, տղամարդը ասում ա, լավ, սրանից հետո ես քո հետևից կվազեմ, և կինը վազում ա, վազում ա, գիտեք են Forrest Gump-ը տեսել եք, որ հա վազում ա, տես մի հատ ֆիլմ կա Forrest Gump, որ հա վազում ա, իրականում, ու
Տղամարդն էլ հետևից ու հետո նպատակա ասեց ասում է կին ուր ես վազում ասում է դեռ վազում ենք որովհետև տիրոջ կանքն է որ դու իմ հետևից գաս իմ հետևից վազես ասում է կնոջը կհարի որովհետև գիտեք կնոջ մեջ մի բան կա որ տղամարդիկ պետք է վստահեն յուրաքանչյուր ամուսնության ժամանակ որովհետև կինը գիտի լավ տեղը որտեղ է իր բույնը դնում ընտանիք ստեղծելու համար նայեք ծտերին գիտեք նայեք ծիծեռնակներին ով է բույնը գործում Ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ ծիծեռնակները, ընդհանրապես արագիլները, ծիծեռնակները, դրանք բույնը գործում են, ինչ է կարծում, որցեն են բույնը գործում, թե էքերը։ Էքերը բույնը գործում են իրանց ձուն դնելու համար, այսինքն իրանց ձագի համար, նրանք գիտեն, փափկությունը ինչքան պետք է լինի, այս մյուսը ինչքան լինի, պետք է լինի, այսինքն ընտանիքի ապահովության մասին շատ լավ գիտեն, թե որտեղ պիտի լինի, որ լավ լինի ընտանիքին։ Իսկ տղամարդը պարզապես պետք է Գիտեք ինձ ոնց որ ասած շինանյութը բերի դրա համար։ Շինանյութը բերի եւ պատրաստի, այսինքն այս երկուսը իրար հետ, դա գիտեք ինչ շատ ուժեղ միություն է, եւ սատանան ատում է այս միությունը, եւ բոլոր միությունները պետք է խոնարհվեն այդ մի միության դեմ։ Այսինքն ընտանիքում դա մարդու պաշտպանության տեղն է, ընտանիքը մարդու անկախության տեղն է։ Գիտեք, մենք ոչ մի տեղ անկախ չենք։ Եվ բայց երբ որ մենք ընտանիքում ենք, մենք ունենք անկախություն։ Օրինակ, համար դուք զգացել եք, ինչքան է խոսանք ազատ ենք, ազատ ենք, ազատ ենք ինչից։ Ոչ մի ազատությունը չկա։ Բարձրացի տրանսպորտ, ինչ ազատություն կստանաս։ Դու չես կարող, չէ՞ տրանսպորտում անես ինչ որ ուզում ես։ Կարող ես, բայց երկար չես անելու։ Հիմա դու չես կարող ազատ դուրս գաս եւ ասես, ես հիմա այստեղ ասֆալտի վրա պետք է պարկեմ, որովհետեւ տենց եմ ուզում։ Գիտեք, որտեղ մեքենաներն են գնում։ Պարքի, բայց վերջված կլինի։ Եթե դու ունես ինքնաթիռի տոմս, դու չես կարող ասես, ինչ են ինձ ասում, իրանք ով են, որ ինձ ասեն, ժամը 3-ին ես պետք է թռնեմ։ Ես ուզում եմ 7-ին թռնեմ, կգնամ, գնա, դու կարող ես, բայց ինքնաթիռը քեզ չի սպասելու։ Այսինքն ոչ միտեղ դու քո կամքը չունես, հոսանք վարելուց, ոչ միտեղ քո կամքը ոչ միտեղ չունես։ Գիտեք, հենց հասարակության մեջ ենք դուրս գալի, ինչ որ մեկի կամքով ենք ապրում։ Բարձրանում ենք տրանսպորտ վարորդի կամքով ենք մենք ապրում, ինչ նույն տրանսպորտից ոստիկանի կամքով ենք մենք ապրում, քայլում ենք քաղաքի կամքով ենք մենք ապրում, թե քաղաքում ոչ պետք է մենք սպահենք, մտնում ենք աշխատանքի տեղ, հիմնարկության կամքով ենք մենք ապրում, ամենտեղ մի կամքով ապրում ենք, բայց հենց դուրը բացում ես, քո տան դուրը։ Հետևիցդ փակում ես, դու գիտես ում կամքով ես ապրում արդեն։ Քո ստեղծած աշխարհով քո անկախությունն է, քո ազատությունն է եւ այդտեղ իրականում ամեն մարդ կարողանում է ազատ այն մարդը, որը ունի ընտանիք, որտեղ կարող է իր ստեղծագործի իր ընտանիքի ներսում։ Ամեն։ Այսպես մենք տեսնում ենք Աստված ստեղծեց ընտանիքը եւ դա մեծ պարգև էր մարդկության համար, սիրելիներս։ Հզոր եւ մեծ պարգև ամեն մեկիս համար։ Այսօր այդ պարգևից կարող է վայելել ամեն մեկը։ Իհարկե վերջում այսօր աղոթելու ենք նույնպես երիտասարդների համար, ոչ թե մենք չենք աղոթելու, որ հենց վաղ իրանք ամուսնանան, բայց մենք աղոթելու ենք, որ երբ որ կամուսնանան, իրանք ամուսնությունը ճիշտ լինի եւ երջանիկ լինի։ Ամեն դա տիրոջ կամքով լինի։ Չնայած երջանկությունը դա ես նորից կրկնում եմ, դա ծառայություն է։ Ամեն։ Գիտեք, մինչ կանցնեմ առաջ, ես մի քանի տեղ ունեմ դեռ կարդալու։ Ես ձեզ մի բան կասեմ, որ Ընտանիքը նույնպես զոհաբերություն է, սերը դա զոհաբերություն է, դա ծառայություն է։ Դա նշանակում է, երբ որ դուք միաբան եք, միտեղ եք գալի, դուք զգացել եք իրականում ընտանիքում մարդը փոխվում է, թե կինը, թե տղամարդը։ Եթե ուզում են փոխվեն իհարկե։ Դա այն բնավորությունները, որ ունի մարդը, ինչ որ կնոջը դուր չի գալի, նա պիտի զոհաբերի, եւ այն բնավորությունները, որ ունի կինը, ինչ որ տղամարդու դուրը չի գալի, նա պիտի զոհաբերի։ Այդպես զոհաբերությամբ մենք կարոցում ենք։ Եվ Աստծո ներկայությունը զորությունը լինում է մեզ վրա։ Ո՞վ է կարդացել այնտեղը, որտեղ գրված է, որտեղ երկուսը միաբանվեն, ինչ խնդրեն կլինի։ Գիտեք, դա մի հզոր տեղ է ամեն բան ստանալու, որտեղ երկուսը միաբանվում են։ Երկուսը երեքը միաբանվեն։ Եկեք մի ուրիշ տեղ կարդանք Աստծո խոսքից, Եփեսացից 5-րդ գլուխ, մի հրաշալի տեղ։ Այստեղ արդեն ավետարանը սովորեցնում է, ինչպիսի պիտի կալինի ընտանիքը, ոնց պիտի ապրեն, ոնց պետք է շարժվեն։ Եվ այստեղ գրված է 5:21. Իրար հնազանդ եղեք Աստծո վախովը։ Գիտեք, առաջի պատվիրանը, կանայք հնազանդվեք ձեր ամուսիններին, դա չի։
Առաջի պատվիրանը իրար հնազանդ եղեք Աստծո վախովը։ Ասեք ընկերություն ինձ հետ միասին։ Գիտեք, ամուսնությունը դա սեն չի, որ տղամարդն ա կինն ա ամեն մեկ իր դիրքը գրավում ա ու մինչև 80 տարեկան այսպես բռնում ա հանկարծ իր դիրքը բաց չթողի։ Շատ անգամ դա տենց է լինում ա։ Գիտեք ոնց ա լինում ընտանիքը։ Ամուսինը դիրքը բռնում ա, այսպես կանգնում ա, կինն էլ իր դիրքն ա բռնում, դեռ չունի, բայց հետո գնալով կբռնում ա եւ երկուսով այսպես դիրքով կանգնած են, ծնվում են երեխաներ, հետո գալիս ա հարսը կամ փեսը կամ հարսը գալի իրանց երեխաները, գիտեք արդեն մայրն ա դիրքը բռնած, հայրն ա դիրքը բռնած, գիտեք ինչ, նրանք էլ են իրանց դիրքը բռնում, այդպես կամ ոչ, սա դիրքի խնդիր չի։ Հիշում եք, երբ որ Քրիստոսը տեսավ աշակերտները դիրք են մանգալի, սրբիչը վերցրեց ոտքերը լված, սա ծառայության մի ծառայություն ա, մեկը մյուսին, ոչ թե դիրքը։ Եվ ինչու ասում ա իրար հնազանդ եղեք, գիտեք ինչ այստեղ գրված ա, իրար հնազանդ եղեք, նախ եւ առաջ ընկերներ եղեք, եղեք իրար հետ ընկեր, եղեք իրար հետ ապրեք, որտեվ սա ուխտ ա, որ դու կարել եք տիրոջ հետ։ Մի տղայի հետ ես խոսում ա եւ ինձ ասեց, մի հարց տամ ձեզ, հիմա բաժանվելու ընդհանրապես հնարավորություն չկա։ Չգիտես ինչու իրանք ուզում են ինձանից պոկեն այդ բառը, որ ես իրանց հասկանամ, ասեմ, լսի, այ քո իրավիճակնից ես քեզ հասկանում եմ, որ հետո Աստծոմդ ես պատասխան տամ, որովհետև իրանք չի ուզում պատասխան տան Աստծոմդ, որ հետո Աստուն ասեն, գիտես ինչ, ես գնացի հովի մոտ, հովը ասեց, ես էլ արեցի, ով ոչ, ես այստեղ չեմ այդ ժամանակ, ասում ընդհանրապես ընդհանրապես հնարավորություն չկա բաժանվելու, ասի կա, եթե ամուսինը, այսինքն կինը ներեց է տվյալ պարագայում, ասի եթե կինը շնություն անում, չի ասման հավատացյալ ա, բայց գիտես ինչ, ասման մենք իրար համար կանչված չենք, ինքը իմ կեսը չի, ես գիտեմ որտեղից են հիմարությունը վեկալ է, որ ինչ-որ մեկ իրա կեսը պտի լինի, մարդկանց թվում ա, իհարկե ես աստվածաշնչի մեջ տես բան չեմ տեսնում, մարդկանց թվում ա, որ ոնց որ մի հատ խնձոր են կիսել, ու դու ամեն րոպե քո կեսին ես մանգալի, քո կեսին ես մանգալի, ոչ, մարդը ընտրում ա, Աստված օրհնում ա, ես նրան ասեցի, ինչքան էլ կես գտնես, մեկը քոնը չի լինելու, եթե չձուլվեք, որովհետև գրված ա, ինչպես երկաթն ա երկաթով տաշվում, այդպես էլ մարդն ա մարդով տաշվում, եթե իրար հնազանդ չլինեք, ընկերներ չլինեք, չզիջեք, միևնույն ա, տարբեր մշակույթներ են, նույն ընտանիքը գոյություն չունի, տարբեր մշակույթներ են գալիս են իրար հետ, եւ դրա համար դու պետք է զոհանես։ Եվ նա ասեց, բայց ուրիշ հնարավորություն չկա, ասեցի կա, հիշում ես, երբ որ դու դուրս էր եկել, կանգնել էր եւ խոստումունք էր տալիս, ինչ ասեցիր, մինչեւ մահը չբաժանեի մեզ, ուրեմն մահը կարող ա բաժանություն բերի, բայց ասումա չէ, դե տենց ես տենց չեմ ասում մահ որ բաժանի, ասի ուրիշ ձև չկա, երբ որ մարդ տեսնում ա որ հնարավորություն չկա բաժանվելու, գիտեք ինչ անում, նա չի բաժանվում, նա ընտանիքին դիմանում ա, սովորում ա, եւ մեկը մյուսին սկսում են հասկանալ, բայց այն օրը, երբ որ մարդուն տալիս ես հնարավորություն, ասում ես, գիտես դու հատուկ ես, ես այսօր այնքան եմ լսում, հավատացյալները բաժանվում են, կան հովներ, որ պարզապես ասում են, դե ես իրանց հասկանում եմ, այս վերջից մի հովի հետ է խոսում, եւ նա ասեց, դե գիտես, եթե ամուսինը շատ կոպիտ է իր այդ վերաբերվում, ինչ մինչեւ եպ դիմանա, մինչեւ ասեցի, լսի, դա դու չես, որ պետք է որոշես այդ բանը, Աստված արդեն որոշել է այդ բանը, Աստծո զորությունը արդեն որոշել է այդ բանը, մենք պետք է պարզապես հնազանդ լինենք Աստծո խոսքին, ուխտը չպիտի մենք քանդենք։ Եվ երբ որ մարդ գիտի, որ էլ հնարավորություն չկա, գիտեք ինչ անում, նա պարզապես իրան դնում ա դրա մեջ, եթե մարդ հասկանա, մի տեղ ընգնի ու հասկանա, որ հնարավորություն չկա, նա գիտեք ինչ, նա հնարքներ կմտածի, թե ոնց կարող ա ինչ-որ տեղ գոյատևի։ Ով ա հիշում այն ժամանակները, երբ որ Հայաստանում լույս չկար, բոլորդ հիշում եք, երբ որ լույսը տալիս էին, թվում էր քեզ, թե Հայաստանի հավաքականը գոլ ա խփել, այնքան ուժեղ էին մարդիկ գոռում, ծափահարում, գիտեք ես շատ լավ հիշում եմ այդ օրերը, որ լույս չկար, գազ չկար, ջուրը շատ երևակայում մի ժամով էին տալիս, ասեմ ձեզ, հույս էլ չկար, բայց գիտեք ես օրերից մի օր ինչ հասկացա, ես այդ ժամանակ իհարկե երիտասարդ հավատացյալ էի, հավատքի մեջ, այսինքն երիտասարդ ծառայող էի, ավելի շատ ծառայում էի, խոսում էի, բայց օրերից մի օր ես մի բան հասկացա, որ մարդը ամեն բանի սովորում ա, անցավ մեկ տարի, գիտեք ինչ, մեզ համար սովորական բան էր, որ տունը մտնելու ենք, լույս չի լինելու, այսինքն մարդը հարմարվեց, նշանակում ա,
Ես հարմարվեցի, որ գնալու եմ տուն լույս չի լինելու, որ անկողինը սառնա լինելու, որ մտնելու եմ անկողինի մեջ։ Ես հարմարվեցի, որ գազը չկա, մոմի լույսի տակ կանգնել, նստելու ենք, կարդալու ենք, որ ուրիշ տեղեր եկա, բայց մեզ մոտ չկա, բայց մենք հարմարվում ենք դրան։ Հարմարվեցինք, չէ՞։ Իմացեք, որովհետև ուրիշ ճար չկա, երբ որ ճար չկա, դու հարմարվում ես։ Այդպես էլ, երբ որ մարդ գիտի, ճար չկա, ուրիշ ճար չկա, գիտեք ինչ կանի, նա կհարմարվի և ընտանիքը երջանիկ կլինի։ Հիմա շարնակում եմ։ Գրվածը իրան հնազանդ եղեք աստովախովը։ Կանայք հնազանդվեցեք ձեր մարդկանց ինչպես տիրոչը։ Մարդը կնոջ գլուխն է ինչպես Քրիստոսն էլ եկեղեցու գլուխը և ինքը մարմնի փրկիչը։ Բայց ինչպես եկեղեցին հնազանդելում Քրիստոսին, այնպես էլ մարդկանայք իրանց մարդկանցը ամեն բանի մեջ։ Սիրի կանայք, ասեք ամեն բանի մեջ։ Հիմա, մարդիկ սիրեցեք ձեր կանանցը, լավ շեշտադրումա, ձեր կանանցը, ձեր ամուսիններին, ձեր կանանցը, ինչպես Քրիստոսն է սիրեց իր եկեղեցին, և իր անձը մատնեց նրա համար, որ նրան սրբացնե մաքրի ջրի ավազանի խոսքովը, որ իր առաջին փառավոր կանգնեց եկեղեցին, որ չունենա մի արատ, կամ խորշմություն, կամ ուրիշ բաներ, որ սուրբ և անարատ լինեն, այսպես պետք է մարդիկ սիրեն իրենց կանանցը, ինչպես իրենց մարմինները, ով որ կնոջը չի սիրում, իրեն չի սիրում։ Հետաքրքիր հասկացողություն, ով որ կնոջը չի սիրում, իրեն չի սիրում, այսինքն, ինչքան մարդ կնոջը սիրում, ուրեմն այդքան է իրան սիրում։ Գիտեք, այսօր ես փառք Աստծո տեսնում եմ տղամարդկանց այստեղ նստած, մեր եկեղեցու տղամարդկանց, շատ գեղեցիկ, իրանց հետևած, մաքուր շորերով։ Գիտեք, ես ինչ եմ հասկանում, նրանք այդպես էլ կվերաբերվեն իրանց կանանց։ Ոնց որ տղամարդը իրանը վերաբերվում, այդպես էլ կնոջն է վերաբերվում։ Ես անցած կիրակի պատմում եմ մի պատմություն, չգիտեմ, կարծեմ շաբաթ օրը չպատմեցի, ես կիրակի օրը պատմեցի, որ գիտեք, ամենասարսափելի բաներից մեկը, երբ որ դու ուրիշ տեղը եզրակացություն ես անում, որ միքին ասեցի, իմ ամուսինը ինչ չի սիրում, ասեցի, որտեղից դու իմացար, ասում եմ, դե զզգում եմ, ասում եմ, իսկ ինչու ես ամուսնու տեղը որոշում կայացնում։ Ես ամուսնու արծեմ տալի, ասում դու սիրում ես իրան, ասում լսի, էլ չգիտեմ ոնց ասեմ, ասում ով չեմ, որ սիրում եմ իրան, ասում եմ, բայց ինքը չի հավատում, ասում ես չեմ զգում, որ դու սիրում ես ինձ, վերջ հետ կնոջ հետ ես խոսում եմ, և միջազգ նրանք թույլ են տվել, որ պատմեմ ես պատմությունը, ես նրանց հետ խոսում եմ, և ասեցի, լսի, շատ, իրական, շատ լավ մարդիկ են մեր եկեղեցում, և շատ հումորով են, շատ հումորով մարդիկ են, և գիտեք, շատ հեշտ է հումորով մարդկանց հետ խոսելը, և ասեցի, լսի, որտեղից դու գիտես, որտեղից վերցեցիր, որ քո ամուսինը քեզ չի սիրում, ասում, դե գիտես, ինչ ինչ որ չեմ ասում, սառնություն եմ ասում իր կողմից, և ասի, խոսքը ասում է, որ ամուսիններ, սիրեք ձեր կանանցը, ինչպես ձեզ եք սիրում, դու ընդունում ես այդ խոսքը, այո, ասում եմ, ընդունում եմ, ասում ես, դու տեսնում ես, որ ամուսնդ հայլու մոտ կանգնած, ասում եմ, վաո, ինչ գեղեցիկ ես, ինչ լավն ես, քո պեսը չկա, ոնց ամուսինը իրան սիրում, ասում եմ, չէ, դեն չի անում, ասում եմ, բայց երբ որ կկանգնի, հայլու մոտ կասի, վաո, ինչ լավն ես, ինչ քաղցր ես, լսի, քո նմանը չկա, այդ ժամանակ զարմացի, որ քեզ այդ բաները չի ասում։ Մարդը ոնց որ իրան ա վերաբերում, այդպես էլ քեզ ա վերաբերվում, ամեն։ Այնպես որ սիրելիներս, եկեք ամերիկյան ընտանիքի մեջ հոլիվուդյան ֆիլմեր ման չկան, որովհետև հոլիվուդյան ֆիլմերը դա միայն երազանք է։ Ամեն։ Մենք մեկ-մեկ նայում ենք հոլիվուդյան ֆիլմերը, սենց ընտանիքը, գիտեք այդ ռոմանտիկ պատկերը, որ ոնց առաջարկություն անում, և վերջ-վերջը ոնց է ամուսնանում, և ոնց էլ ասում, և ընտանիքը սենց կատարյալ ընտանիքը սենց ցույց է տալի։ Ոչ, ընտանիքը դա դեն չի, իսկական ընտանիքի մասին գրված է Աստծո խոսքի մեջ։ Որ ոնց պետք է պահեն, ոնց պետք է, ասեմ ձեզ, իրենց վիճաբանություններ են լինում, բարշում են, դժվարություններ են լինում, ով այնց հետ համաձայն, որ լիքը արդյունքներ են լինում ընտանիքում, լիքը արդյունքներ, բայց գիտեք ինչ, ծառեր տնգելուց էլ, ինչ որ այգում աշխատելուց էլ, աշխատանքը շատ է լինում, բայց երբ որ պտուղն է այդ լինում, գիտեք ինչ, պարզապես վայելում ես այդ պտուղը, իրականում վայելում ես այդ պտուղը։ Այնպես որ ընտանիքը դա նույնն է, տղամարդը պետք է սիրի, կինը պետք է հնազանդվի, այդպես ասում Աստծո խոսքը։ Եվ ինչ ես ասում, եկեղեցին հնազանդա Քրիստոսին, այնպես էլ ամենքին իր ամուսնուն, ամեն բանի մեջ։ Բայց այստեղ սա արվում է Քրիստոսի մեջ, որովհետև շատ կարևոր է, ընտանիքը մի հոգևոր տեղ է, որ Աստծո ներկայությունը պարտադիր է։ Մի տղամարդ էր, դա 90-ական թվականներից էր, մոտ 96 թվականից էր, թվականներ, ինձ հարցրեց, ասում է, գիտեք, հետաքրքիր է, ես սա էլ եմ պատմել, բայց կկրկնեմ,
Մեզ մոտ զգացել եք աշխարհիկ մարդիկ աստվածաշնչից երկու տեղ գիտեն ընդամենը։ Մերեսի թխփեցին մյուսը դեմ դուր։ Ու մեկ էլ կանայք պիտի հնազանդվեն իրանց մարդկանցը։ Ու միշտ տեղերը ցույց են տալի, ասում են, որ մերեսի թխփեցին մյուսը դեմ դուր, անգամ որ հարց ես տալի այդ որտեղ է գրած, գիտեք ինչ են անում, էդի մի անգամ ասում, դե ընդեղ է գրած, ասում դե ցույց տվեք։ Եվ այդ տղամարդը եկավ, ասում է, բայց երբ աստվածաշնչի մեջ գրած չի, որ կինը պիտի հնազանդվի իր ամուսնու, իր մարդուն պետք է հնազանդվի, ես ասացի, իսկ որտեղ է գրած, ասում է, ինչի գրած չի, ասում չի գրած, բայց կարող ես ցույց տաս։ Չի ասում, ասի գիտես ինչ եմ ուզում, որ դու ցույց տաս, որտեղ հետո էլա մի բան գրած, դրա վերևն էլա մի բան գրած, միայն դրան չի։ Ասես, գիտես ինչ, ես աստուն չեմ ավատում, ես տես բաներ չի ատում։ Հետաքրքիր է, չէ՞, գիտեք ինչ, լավ է ասված այդ բանը, որ մարդիկ չեն սիրում մեղուին, մարդիկ սիրում են մեղրը։ Ինչ որ իրանց է օգուտ, դա են սիրում։ Այսինքն, աստվածաշունչը պետք չի, բայց պետք է ինչ որ մեջ գրած է։ Ասեցի, լավ, դու ուզում ես, որ կինդ քեզ հնազանդվի, ասեց, այո, ասի դու հավատում ես, որ գրած է կանայք հնազանդվեք ձեր մարդկանց, ասում այո, ասի, բայց դու գիտեք, որ այստեղը ձեզ չի վերաբերվում։ Նա մի անգամ այսպես կանգնեց, ասեմ ինքը այնպես մարդ էր, որ կարող է այս բանը խոսա իրար հետ, նա կանգնեց, ասեց, ինչու ինչ չի վերաբերվում, ես տղամարդ եմ, չի ասեցի տղամարդ եք, բայց այստեղը վերաբերվում է միայն այն ընտանիքներին, որի գլուխը Քրիստոսն է։ Եթե տղամարդու գլուխը Քրիստոսն է, ուրեմն պետք է ասա, իսկ եթե Քրիստոսը չի, այդ մարդը կինը հավատացյալ մարդ է եւ ինքը տիրոջ հոգու ձայնը լսում է, իսկ դու ասում ես, օրինակի համար, ես այդ տղամարդն եմ ասում, արի գնանք իրար հետ կազինո խաղալու, իսկ ընտանեկան գումարները կրվելու, կինը չի ուզում գա, ի՞նչ է պետք է գա քեզ հետ, թե չպետք չի գա։ Մեկը ասում է, գիտեք, եթե տենց վեկանանք, չպիտի գա, որովհետեւ ինքը խաղացող տղամարդ չէ, իհարկե ինքը հասկանում էր, ես ինչի մասին եմ խոսում, ասի օրինակի համար, եթե դու գնաս կնոջդ ասես, արի գնանք ընտանիքի փողերը խաղանք, կրվենք, որ կինը չգա, ճիշտ կանի, ասում է, ճիշտ կանի, ասի, բա ո՞նց անում, որ ամեն ինչում հնազանդվի։ Գիտեք ինչ, ամեն ինչը, դա ամեն ինչը չի, ամեն ինչը դա հոգևոր հարցերն է, կարևոր հարցերն է ընտանիքում։ Եվ այսպիսով ասես, Աստված ընտանիքի կառուցողական հարցերն է։ Աստված տվել է տղամարդուն օծություն, ընտանիքը կառուցի եւ առողջական աշխատանք անի, Աստված տվել է երբնական օծություն կնոջը, որպիսի նույնպես ընտանիքը լցնի անուշահոտությունով եւ զորությունով։ Ընտանեկան մտնոլորտը կնոջ ձեռքերի մեջ է, կինը կարող է ընտանիքը սարքի դժոխք եւ դրախտ։ Գիտեք, կարող է տունը սարքի, տղամարդը ունի օծություն տունը կառուցելու, այսինքն այդ 4 պատը ընտանիք օջախը կառուցելու համար, բայց կինը գիտեք ինչ, կինը պետք է մտնոլորտը լցնի, երբ որ ընտանիքը կառուցես եւ մտնոլորտը լցված լինի դժոխքով կամ դրախտով, դա կնոջ աշխատանքն է։ Եվ սիրելի կանայք, ամեն ինչ ձեր ձեռքերի մեջ է, սիրելի տղամարդիկ, նույնպես ամեն ինչ ձեր ձեռքերի մեջ է, բայց եթե մենք հավատում ենք Քրիստոսին, ամեն մեկս մերը ման չեն գալիս, որ ինձ լավ լինի, կինը ասում է, ինձ լավ լինի, մենք ուրանում ենք մեր անձը, մտածում ենք կնոջը լավ լինի, կինը մտածում է ամուսնուս լավ լինի, հենց այստեղ գիտեք ինչ ասում, տիրոջ ներկայությունը գալիս է ընտանիքի մեջ, եւ գիտեք ինչ, լցվում է տունը կառուցողականությունով եւ հրաշալի մտնոլորտով, Աստծո ներկայությունով։ Ամեն, փառք Հիսուսին, տիրոջ խաղաղությունն այդ ժամանակ գալիս։ Մի երկու տեղ էլ կարդամ, փառբացյան խումը կամբանց անցեք այստեղ, ժողովող 4:9, երկուսը լավ է, քան մեկը, որ նրանք վարձ կունեն իրանց աշխատանքիցը, որովհետև եթե վայր ընկնի մեկը, մյուսը վեր կասնի, բայց վայ մեկին, որ ընկնի եւ երկրորդը չկա նրան կանգնացնելու, եւ երկուսը միասին թենեն կտականան, բայց մեկը ինչպես կտականա, եւ եթե մեկը նրանց բռնություն անի, երկուսով նրա դեմքը կանգնեն եւ երեք պատիկ թելը չի կտրվի։ Գիտեք, հետաքրքիր է, Աստված խոսում է երկուսի մասին եւ ասում է երեք պատիկ թելը չի կտրվի։ Գիտեք, դա ինչ է նշանակում, տղամարդը, կինը եւ Քրիստոսը, Աստված, այդ թելը փաթաթված, երեք թելը երբեք չի կտրվի։ Ամեն։ Հիմա ամենավերջում իմ, որ ընտանիքի մասին, գիտեք, ես հավատում եմ, ասենց այդ միասին հաջորդ տարի ընլին հզոր ձևի տոնելու ենք, բայց այս տարի մենք հոգևոր պետք է տոնենք սա, հոգևոր պետք է աղոթքներ անենք։ Իմ սիրած տեղերից մեկը, որ ընտանիքի մասին է վերաբերվում, ով է ուրախ, որ ինքը ընտանիքի մեջ է, ընդհանրապես ծնվել է, մեծացել է ընտանիքի մեջ, դա հրաշալի է։ Գիտես այնքան ուժեղ է, որ գնալու տեղ ունես, այնքան հրաշալի է։ Դու միգուցե այստեղ մտածես, բայց ինձ մոտ այնքան դժվարություններ կա, իրականում ինձ մոտ որպես դժոխ կա,
Գիտեք, մի մտածի փախնելու մասին, փախնելով ոչ մի չես կարոցի։ Մտածի մի բան, մնում ա կարգ ու կանոն բերեմ այդտեղ։ Ամեն ինչ լավ ա։ Գիտեք, կա երկու տեսակի հայացք, որ կարող ենք ունենալ։ Առաջինը, որ դու մտնում ես ինչ-որ մեկի տունը, այսինքն մի տուն են քեզ տալի, մտնում ես պարկետները թռած, մտնում ես բաղնիկ զուգանալ, ամեն ինչ շուրջ տված, քանդած, փլած, ջրերը բացում ես, ժանգոտած, չի գալիս, մտնում ես խոհանոց, սարդի բունա գործած, տարթակալած ամեն ինչ, ու ասում ես, «Էս ինչ զզվելի տուն ա»։ Պատերի վրա այսպես, ոնց որ ասած, մատերի տեղ յուղոտ, դու ասում ես, «Էս ինչ տուն ա»։ Եվ ամեն ինչ քանդած է տան մեջ։ Բայց կարող ես մտնես ու ասես, «Հրաշալի տուն ա, մնում ա ռեմոնտ անել»։ Ճիշտ ա։ Դու ասես, «Հրաշալի տուն ա, մնում ա ամեն ինչ սարքել»։ Այսօր քո ընտանիքի մասին, երբ որ մենք խոսում ենք, պետք չի ասես, «Իմ տունը սենց ա»։ Ասա, «Հրաշալի տուն ա, մնում ա ռեմոնտ անեմ»։ Մնում ա տիրոջ ներկայությունը գա, կարգ ու կանոնը գա։ Եվ ես ուզում կարդամ իմ սիրաստեղերից մեկը, դա ժողովող գրքում ա գրված, 4:9-ը։ Նեցեք ժողովող կարդացի ձեզ։ Եկեք բացենք երկ երկրոցը։ Սա գրած ա երկ երկրոցի մեջ։ Հիմա տեղը կասեմ ձեզ։ Երկրորդ գլուխ, երկրորդ խոսքից. Ինչպես Շուշանն է փշերի մեջ, նույնպես իմ ընկերուհին աղջիկերած մեջ։ Գիտեք, սիրելի տղամարդիկ, բոլոր տղամարդկանց ա վերաբերվում, ամուսնացած, և ով որ ուզում ամուսնանա, նույնպես վերաբերվելու ա ձեզ։ Ինչպես Շուշանն ա փշերի մեջ, նույնպես իմ ընկերուհին բոլոր աղջիկների մեջ։ Դա նշանակում ա, որ կա մեկը քեզ համար, որը կարող ա Շուշան կոչվի, մնացածը փուշ են։ Կծակեն այնպես, որ շատ պատ կլինի։ Նույնպես կանանց ա վերաբերում այստեղը։ Ինչպես խնձորին անտարի ծառների մեջ, այնպես էլ իմ սերեկանը տղերյանց մեջ։ Նրա հովանը հավանեցի և նստեցի, և նրա պտուղը քաղցրին իմ քիմքին։ Գիտեք, ինչպես խնձորինին անտարի ծառների մեջ, նույնպես իմ սիրեկանը տղերանց մեջ։ Պատկերացրեք, անտարում ման ես գալի, վայրի ծառներ եւ վայրի եւ մի խնձորենի։ Գիտեք, ես միշտ մտածում եմ, Շուշանը փշերի մեջ, ինչպիսի գեղեցկություն, չէ՞, ասես Շուշան դեղին ասես փշեր, միած Շուշան մեջ աճած։ Ու դնայում ես, որը կտեսնես։ Ինչ է կարծում, երբ որ միած Շուշան աճած լինի փշերի մեջ, որ նայես ում կտեսնես։ Շուշան կտեսնես։ Հիմա, երբ որ դու մտնես անտար, վայրի ծառներ, մի հատ խնձորերի sense որան խնձորները կախած, որը դու կտեսնես։ Ու որի տակ կմնաս։ Իմ տատիկիս մայրիկին ես տեսել եմ։ Նա միշտ երգում էր, մի երգ խնձորի ծառի տակին։ Բայց հետաքրքիր, որ տատիկիս հայրիկին ես չեմ տեսել, արդեն մահացած ա եղել, ասում էր, «Խնձորի տա ծառի տակին ես ու յարս միասին»։ Եվ լսած կնենք այդ երգը, չգիտեմ, ես դա հիմա չգիտեմ երգում են թե չէ, բայց իմ մանկության օրերում եմ ես լսել, նա անգամ ինձ քնասնելուց այդ երգն էր երգում, որ «Խնձորի ծառի տակին»։ Եվ մինչև իմ իրականում լավ հասուն տարիքը, մոտ 9 տարեկան, ես միշտ նա 8-9 տարեկան էր, և նա երգում էր խնձորի տակի ծառի տակին ու իրա յարի մասին երգում, ես մայրիկիս հարցրեցի, ասի, «Մամ, տատին սիրած ունի»։ Ասեց, «Այդ ինչերից ես խոսում»։ Ասի, «Բա ինչի՞ ես միշտ երգում ես ու յարս միասին»։ Ասում եմ, «Դե խոսում է իրա մարդու մասին»։ Ասում եմ, «Բա մարդը մա չի մահացել»։ Ասում եմ, «Իրա մոհ համար չի մահացել»։ Գիտեք, դա իրականում տենց էր, հետո ես իրան հարցրեցի, ու գիտեք ինչ, միշտ պատմում էր ամուսնուս, որ ուր գնացին, ինչ արեցին, ոնց նստեցին, ու ես մի բան հասկացա, իրա մարդը չկար, ինքը շատ ծեր էր, բայց իրա կյանքում նա կար։ Նույնպես, գիտեք ինձ, ես Էդվին Կոլը, որը տղամարդկանց շատ ուժեղ ծառայություն էր անցկացնում, կինը մահացավ իրանից առաջ,
Գիտեք նրան ասում են ամջին ամենջ անցած լինի մյուսը մի բան ասեց ասես մի նամակ էր գրե վերջում ասես ձեր մոտ կարող անցած լինի բայց մենք ամուսնացած ենք գիտեք ինչ ամեն ժամանակ ինքը ասում էր վերջի իր օրերին որ ես կնոջս հետ շփվում եմ ոչ թե ինքը քինը գարսը շփվում է նա հասկանում է նա հավատացյալ մարդ էր բայց վերջում չգիտես ինչու գիտեք ու մեր նամակ գրել իր կնոջը ես առաջի անգամ տեսա նրանց շատ սենց սիրտս բան եղավ մոտարպես 82-3 տարեկան ինքն էր կինն էլ շատ ծեր էր որ տղամարդկանց ծառայության նա հիմնադիրն է տղամարդի Քրիստոսի համար երբ որ մեքենայից իջավ 5 կատիլակ էր սենց դողդղալուն ձեռքերով գնաց իր ձուրը բացեց եւ կնոջը սենց իջացրեց որպեսի իրար այդ մտան ծառայության եւ հետո կինը մահացավ եւ գիտեք մի օր կարելի է նրա նամակը թարգմանել կարդալ լուիս կոլի գրած նամակը կնոջը որ գրել էր Ես բկինը չկար, բայց նա նամակ էր գրել կնոջը, որ այս աշխարհում ապրում է, շնչում է, շարժվում է, բայց աշխարհը արդեն ինքը գունավոր չի, աշխարհը արդեն վատն է, որտեվ ինքը կողքը չի։ Ասում է, ես գիտեմ, որ դու արդեն երկնքում գունազարդում ես երկինքը, ու ես ուզում եմ այդ երկնքում լինեմ, որտեղ դու դրա համար ես արդեն հանձնվում եմ, որպեսզի գամ շուտ քեզ հետ միանամ, այստեղ ես անելու բան էլ չունեմ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, դա կարճ ես պատմեցի այդ նամակի մասին, որ նա գրել էր կնոջը։ Մի ուրիշ մարդ գիտեք չես կարող առանց արցունքների կարդաս այդ նամակը ես միշտ էլ տես մտածում եմ վերջի օրերը մարդը ոնց է լինում երբ որ մարդ տեսնում է երիտասարդություն բոլոր իր ընկերները իր կողքինները էլ չկան իրան էլ հետաքրքիր չի ինչու Պողոս Արաքյալը ասում է ասում է գնալ լավ է ինձ համար մնալ լավ է բայց ասում է գնում եմ արդեն իր տղեկ իր ընկերությունը իր վերջը ամեն ինչը արդեն երկնքում էին այնտեղ էին եւ Edwin Lewis Cole այդ նամակը որ գրեց, գիտես դա չես կարող առանց արցունքների, պարզապես ես այնքան փոշմանում եմ որ հիմա հիշեցի դրա մասին, որ այսօր չեմ բերել արդար, բայց մի օր մենք դրա մասին դա կկարդանք։ Եվ Lester Sumrall-ը, գիտեք նա ասում էր, ես արտությունների պետքա վաստակեմ։ Դուք չեք պատկերացնի ինչ առույգ էր նա, ինչ խարոզում էր, եւ սենց-սենց։ Ու օրից մի օր նրա կինը նայն շուտ մահացավ, մոտավորապես 2-3 տարի երևի, հա, մոտ 3 տարի շուտ մահացավ ավելի։ Եվ Հանկարծ դու տեսար այդ տղամարդը որ ես քարոզում էր դարձավ գիտեք ես չի նկատում նրա տարիքը որ նա մոտ 80 տարեկան այնքան առույգ էր իրականում հենց կինը մահացավ ինքը դարձավ շատ ծեր իրականում տեսքը նույնն էր ամեն ինչ նույնն էր շատ ծեր դարձավ ու ինքը տիրոջ աղոթել էր ասել տեր իմ աստված ես էլ սովոր չեմ սենց ապրեմ գիտեք Սենց թութակներ կան, կոչում են նիրազլուշնիկ, ես գիտեմ, տեսել եք, թե չէ, որ գիտեք, հետաքրքիր սորտ է, որ նրանք առանց իրար պետքա միշտ երկուսով իրար հետ լինեն, չեն կարողանում ապրեն։ Մարդը, ես տեսել եմ ինձնից առաջ սերունդ, թե իմ կյանքում եմ տեսել, ասինքն իմ տատիկ-պապիկի մեջ եմ դա տեսել, ես տեսել եմ, ասենք, թե օցյալների մեջ, որ ինձնից առաջ եղել են։ Գիտեք, ես ինչ եմ տեսել, որ մարդիկ, որ արդեն այնքան են իրար հետ ծերացել, որ առանց իրար էլ չեն կարողանում։ Եվ Լեստրը ասեց, որ գիտեք ինչ, ես սովոր եի ապրել, բայց առանց կնոջս կյանքը անհետաքրքիր դարձավ։ Բոլորը ասում են, դե գիտեք, տղաները արդեն մեծ են, սենց ամեն ինչ տալիս են, բայց նա մինչև վերջ ամուսնացած էր։ Edwin Cole-ը մինչև վերջ ամուսնացած էլ տենց մնաց, այդ ուխտը մնաց, ու ես չեմ մոռանա այնտեղ մեկ անգամ ընտանիքի մասին, որ խոսացինք, գիտեք, մտածում ես Մատթեոս ավետարանը, երբ որ կարդում ես, միթե առաջի գլխում հայտնություն կարելի է ստանալ, այն որ ասում է Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց ու սենց գնում է։ Մտածում ես հայտնություն կարելի է ստանալ, բայց այդ հայտնությունը ինձ ցնցեց, որ ամեն մեկը ծնեց ես մեկին, բայց երբ որ հերթը ասնում է Ուրային, գիտեք ինչ ասում, այս հերթը ասում է Դավթին, ասում է, եւ Դավիթը ծնեց Սողոմոնին Ուրիայի կնոջից։ Այսինքն այդ Ուրիան մահացել գնացել է, ել չկա։ Շուտ է մահացել, բայց վերջի վերջով այդ կնիկը տենց է Դավիթին չդարավ, որովհետեւ ուխտի կինը դա ուրիշ էր։ Երբ որ մենք ուխտ ենք անում, այնպես որ սիրիներս, դուք պատկերացեք, մտնում եք տուն եւ կանգնում ես կնոջը դիմաց, իմ կինս այստեղ նստած է, ես կարող եմ նայեմ, դու նրան նայում ես, ինչպես մի շուշան։ Իհարկե միշտ չի, որ դա ես կասեմ, դու մի քիչ պետքա պակաս լինես, որ ամեն րոպե այսպես մտնես ու շուշան տեսնես, նա ամեն րոպե մտնի ու խնձորենի տեսնի, ու սենց ոնց որ խնձոր ու շուշան իրար հետ գնա, կապրեք, վերջով խնձորը կարող շուշանի վրա ընկնի։ Դա այդպեսի, դա պարզապես պատկերացումն է, պատկերացումը, ծառայության պատկերացումը, որ կինը ընտանիքում դա գեղեցկություն է, տղամարդը ընտանիքում դա համ ու հոտ է, դա
կերակուրը, համուհոտը, գիտեք ինչ, այդ երկուս իրար հետ, այսօր երկու հայրկու հասկացողություն կա, որ մարդուն լիովին պետք է, դա էթիկան է, դա էսթետիկան է, ես կարող եմ ասեմ, որ տղամարդը դա էթիկան է, կինը դա էսթետիկան է, գիտեք, որ պետք է տեսնես, եւ այդպես կառուցվում է մեր ընտանիքները տիրոջ մեջ, ուրեմն ընտանիքը դա Աստծո ծրագիրն է մարդու համար, եւ գիտեք, եթե ես ուզում եմ մարդկային կյանքը ճիշտ ապրեմ ու կոչվեմ մարդ, ես պետք է մտածեմ մարդու պես. Նորից կհիշեմ հրաշալի մի ասացվածք, որ ասել է Բերնարդ Շոուն. Մենք սովորեցինք ձկների պես լողալ, մենք սովորեցինք ծտերի պես թռնել, մնաց սովորենք մարդու պես ապրել. Գիտեք, մարդու պես ապրելը որն է? Միթե եթե ես քայլում եմ, դա մարդու պես ես ապրում եմ, ոչ բոլորն են քայլում. Միթե որ ջուր եմ խմում, դա է մարդկությունը. Կամ միթե եթե հաց եմ ուտում, դա է մարդկությունը. Մարդկությունը գիտեք որն է, որի համար Աստված ստեղծել է. Աստված ստեղծեց մարդուն, ասեց իշխի տիրի և տվեց ընտանիք հասկացողությունը. Եվ փառք Աստծո սիրներս, ես ուրեմն խորին շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ դուք կաք. Այսօր ես ընտանիքի տոնը եկել եք այստեղ, դա նշանակում է մենք մենակ չենք. Հաջորդ տարի ավելի շատ կլինենք. Մենք կթողենք ճիշտ ազդեցություն, որը կոչվում է ընտանեկան ազդեցություն. Աստծո զորությունը կլինի մեզ վրա. Իրականում թող Աստված օրհնի ձեզ, որպեսզի մենք ոչ թե մտածենք Տեր իմ Աստված, բայց իմ տունը ինձ է չստացվեց, իմ տունը տեն չի, ոչ եկեք տեն չմտածենք. Մտածենք, ամեն ինչ կարելի է փոխել, ամեն ինչ հնարավոր է փոխել, որովհետև Աստծո ձեռքը մեզ վրա է. Աստծո ձեռքը եւ Աստծո օրհնությունը մեզ վրա է. Նախ եւ առաջ ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր ընտանիքներին, որ ընտանիքներով դուք եկեղեցում եք. Այստեղ ես տեսնում եմ շատ ընտանիքներ, մեր եկեղեցությունները դուք եք. Մարդիկ կանայք, որ իրանց ես շատ եմ տեսնում, երեխաների թորների ձեռքը բռնած գալիս են եկեղեցի, դու ես օրինակ այս եկեղեցու համար. Մարդիկ իրականում, որ ապրում են, կառուցել, ճիշտ բան սովորացնել մարդկաց, դուք եք օրինակ այս աշխարհում. Ու սերենց, եթե աշխարհը բոլորը սենց պտտվի, ուրիշ ձև մտածի, դուք չփոխվեք, որովհետև դուք օրինակ եք լինելու բոլորի համար, որ դու մտածում ես ճիշտ. Մի գուցե քեզ կնեղացնենք, ասեն դու ժամանակակից մտածելակերպ չունես, դու հետամնաց մարդ ես, եղիր հետամնաց. Միայն իրանք թող ասեն, ումից ես հետ մնացե։ Եթե քեզ ասեն, ումից ես հետ մնացե, այդ ժամանակ դու կհասկանաս, որ իրանք ոչ մեկը չունեն, որին ասեն, որ դու ումից ես հետ մնացե։ Ամենաշատ ինչից գիտեք կասեն մոդայից, իսկ մոդան հարաբերական հասկացողություն է։ Ամեն, եկեք բոլորս հիմա ոտքի կանգնենք։ Մի երգ ենք, հետո մենք աղոթելու ենք այսօր երիտասարդների համար։ Տեր չկա մեկը քեզ պես, Տեր չկա մեկը քեզ պես, ես իմ սիրտը քեզ եմ տալիս, Jesus, si lume kerchka, terchka me kerkes bes, terchka me kerkes bes, Jesus. Yes, it's the case that I need.
Հալելույա։ Սիրելի երիտասարդներ, ովքեր ամուսնացած չեք, ոչ միայն երիտասարդները, ովքեր ամուսնացած չեն, եկեք առաջ, որպեսզի մի հզոր սերունդ ձեռքերը պարզի օրհնի ձեր կյանքը։ Եկեք առաջ, դուրս եկեք այստեղ։ Հալելույա։ Եկեք ծափարենք, որ մենք ունենք այս երիտասարդությունը։ Գիտեք, վերևից ավելի լավ է երևում ամեն ինչ։ Ես մտածում եմ երևի աղջիկները շատ կան, բայց այստեղ հետաքրքիր է, համարյա հավասար են։ Նո, մի քիչ տարբերությամբ։ Փառք Հիսուսին, ձեզ համար կա մեծ պոտենցիալ կյանքում։ Աստծո ձեռքը ձեզ վրա է եւ Տիրոջ իմաստությունը ձեզ վրա է։ Ամեն։ Ամենակարևորը ճիշտ մտածեք, ճիշտ արժեքներ դրեք։ Աստված այդպես էլ կանի ձեր կյանքում։ Դուք ասես, ես կամուսանամ Աստված կանի, ոչ, դու ինքդ կանես, Աստված կտա քեզ այդ սիրք, իմաստություն, հնարավորություն, բայց դու կանես այնպես, ինչպես պատկերացնում ես։ Ինչպես պատկերացնում ես, այդպես էլ կլինի։ Սելինես, ինչ ասեմ ձեզ։ Մենք չենք կարող ասել ամուսնացած սերունդ։ Այսինքն, արդեն փորձառու սերունդ կարող ենք ասենք ձեզ։ Ես խնդրում եմ, որպեսզի դուք ձեռքերին բարձրացնեք, օրհնեք նրանց։ Այս երիտասարդներին, պարզապես դուք են ընդունեք այս օրհնությունը։ Հայր իմաստված, մենք այսօր աղոթք ենք անում երիտասարդների համար, Տեր իմաստված։ Այստեղ յուրաքանչյուր մարդու համար, Տեր իմաստված, որ դուրս է եկել առաջ, իր ընտանիքի համար, խնդրում ենք օրհնես նրանց կյանքը, Տեր իմաստված։ Տեր իմաստված, դու գիտես, այս դաժան ժամանակներում, որ գնալով քչանում են մարդիկ, որոնք ուզում են քո կամքով ապրեն, ընտանիք ստեղծեն, այս մարդիկ այստեղ կանգնած են, Տեր իմաստված, որ ուզում են տուր նրանց հնարավորություն, Տեր իմաստված, տուր նրանց օրհնություն, տուր նրանց իմաստություն, որպեսզի ամեն ժամանակ, Տեր իմաստված, տեսնեն ոնց երբ, Տեր իմաստված, ցույց տուր նրանց եւ օգնիր նրանց, Տեր իմաստված, իրանց ընտրության մեջ։ Մենք այսօր որպես եկեղեցի օրհնում ենք այստեղ յուրաքանչյուրին եւ արգելում ենք սատանային, ինչ որ վերքեր հասնես երիտասարդներին, որ նրանք հիասթափված մնան։ Մենք օրհնում ենք, որ նրանք ժպիտով եւ ուրախ լինեն, Տեր իմաստված, որ այս եկեղեցին լցվի, Տեր իմաստված, ամեն օր մի քանի հարսանիքների ձայնով, Տեր իմաստված, օրհնիր այսօր ամեն մի երիտասարդի, Տեր իմաստված, այս ժողովրդից եւ այս վարքյանից սկսված, Հիսուս Քրիստոսի զորավորանով են խնդրում, քո ձեռքերի մեջ ենք հանձնում նրանց, արգելում ենք սատանային, ինչ որ դժբախտություն բերի այս երիտասարդների կյանքում, հանուն հոր եւ որդ եւ Սուրբ Օգանունով թող լինի ամեն մեկը օրհնված Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Փառք ես, Տեր իմաստված, բարձրացեք ձեր ձեռքերը, երդեք Տիրոջը, բոլորդ այստեղ կանգնած, բարձրացեք ձեր ձեռքերը, փառավանի Տիրոջը, ոնց որ կասնես, փառավանի Տիրոջը, դեռ չկա մեր կրկես վեր, սպասում ենք ձեզ, կգա ժամանակ սերնես,
որ ամեն մեկը դուք ինքը ծառայեք եւ դա երջանկությունը ուրի սпасում մի ունեցեք դա երջանկությունն է իրականում երբ որ մեկը կարող է մեկին ծառայի գիտեք դա ինքան ուժեղ է մեկ անգամ Էստերն իր փոքրիկ աղջիկը երբ որ ճանաչ նա այստեղ կանգնած լավ չի նամոտ պատմեմ բայց ոչինչ նա 10 տարեկան էր դարձել նրա ծնունդներ եւ նրան փող նվիրեցին շատ փող են տալիս այսինքն մարդիկ գալիս են դրամական ինչ որ նվերներ են տալիս որտեղ մեծ ծնունդ էին կանում եւ ինչ որ գումար հավաքվեց մոտը եւ երեկոն եկավ դրանից առաջ ասեմ ինձ ամերիկայի միացյալ նահանգներում ես ռադիո լայֆում էի այսինքն ուղի եթեր էի մեքենաների ամենտեղ մեջ է լսում են եւ մարդիկ զանգարում հարց են տալիս եւ մեկը զանգարեց եւ ինձ հարց տվեց ասեց ով է երջանիկ մարդը գիտեք ճիշտ ասած ես պատասխանը չգիտեի փիլիսոփական պատասխան ասեցի այդ մարդը դուրս շատ եկա բայց ես հասկացա ես պատասխանեցի ասի երջանիկ մարդն այդ մարդն է ով ճունես հարցը եւ վերջը բայց ինձ է պատասխանեցի որտեվ կմկմալն է լավ չէր եւ նա այնքան գոհ էր ասեց այդ ինչ լավ պատասխան երբեք չէր ես այդ պատասխանը ես էլ զարմացած էի վա հա դեր ասեց ես զար էր բայց եթե որ եկա արդեն իմ ննջասենյակը մտածեցի բայց ես գիտեմ որ ով է երջանիկ մարդը երկար մտածեցի ու գիտեք ինձ համար մոտ 2 տարի հարց էր հետո Երբ որ էստերին տվեցին այդ գումարները, նա եկավ երեկոյան, չգիտեմ, երևական նակեշի, աչքերը ասես ոնց որ լծված, ասում է, «Պապ, օրինակ այսօր առավոտյան ես արթնացա եւ ես գիտեի, որ դա իմ օրն է, հենց դուրս թակում են, գիտեի, մեկը նվերաբերե մյուսը, բայց մենք այդ ժամանակ շատ որբ երեխաներ էինք պահում, ծնողազուրկ երեխաներ էինք պահում այդ ժամանակ, որ նրանք չունեին ծնողներ, ասում է, բայց չի որ այդ երեխաների համար ոչ ոք այդպես բան չի արել, կլինի այս գումարները ինչ որ դու իմ մոտ կա տամ եւ իրականում որպեսի նրանք օրտնված են որ մի տոն կատարենք ասեցի այո անպայման կանենք ես եմ մի քիչ ավելացրեցի մեր եկեղեցի գրասենյակի շենքում այնտեղ մենք մեր երիտասարդների հետ ծաղրացուների շորեր հական շատ շատ ռեկիշեն տորթեր մենք վերցրեցինք եւ այդ երեխաներին բերենք մի հատ այնտեղ տոն էր բոլոր երեխաները ներկում էինք նկարում էինք եւ երեխաները այնքան երջանիկ են ես այդ օրը տեսա ամենաերջանիկ են դա գիտեք որ դա ինքն էր որ շրջում էր մարդկանց մեջ այսպես երջանիկ որովհետեւ գիտեք ես հասկացա երջանիկ այն մարդը որ կարող է ծառայի ուրիշին որ կարող է ծառայի ուրիշին հետո ինձ ես շնացնան ասացի լսի դու ինձ դաս տվեցիր որ ես վերջ-վերջով հասկացա ով է երջանիկ մարդը որ կարող է ինչ որ մեկին ծառայություն անի փառք ասու սիրելիս երբ որ ընտանիք կազմեք միշտ հիշեք ոչ թե դու կազմես ընտանիք որպեսզի ծառայեցնես քեզ տերնի ծառա հասկացողություն չի դու կազմես ընտանիք մեկին ծառայելու համար ու երբեք մի սպասեք որ դու քո դերը արա թող ինքն իր դերը անի ամեն այստեղ գրված չի տղամարդը տղամարդի քնազանդեցրեք ձեր կանանց կանայք այնպես արեք, որ ձեր տղամարդիկ սիրեն ձեզ, ոչ գրածը ամեն մեկը ձեր դերը կատարեք։ Թող ասորությունը լինի ամեն մեկի վրա, գիտեք, ես ուրախ եմ, որ դուք կաք, մենք ուրախ ենք ձեզ համար, եթե ինչ-որ հարցեր ունեք, բոլորին կարող եք տաք, ամեն մեկը կօգնի ձեզ։ Փառք ասու իրականում, որ դուք կաք եւ մենք սպասում ենք մեծ-մեծ-մեծ բաների։ Սիրելի եկեղեցի բոլորիդ եմ այսօր դիմում, շնորհակալություն ձեզ այսօրվա, ես չգիտեմ զոհաբերությունը ինչքան ավակվել տեղակ չեմ հաշվել են բայց այսօրվա բոլոր զոհաբերությունը մենք այս ընտանիքի տոնի ժամանակ մի հատ ուժեղ քայլ ենք անելու եթե ինչ որ գումարները շատ հերիքի մենք ասենք դրա մասին մենք կտապագրենք գրքույկ ինչ որ գիրք կտապագրենք որպեսզի ամեն ընտանիքի տանք կամ ինչ որ մի ֆիլմ կամ ինչ որ մի բան բայց եթե ինչ որ քիչ հավաքված լինի գոնե բրոնշուր մենք կանենք մոտ 1000 հատ բրոնշուր մենք կանենք որպեսզի գոնե ընտանիքներին տանք եթե մի քայլ անենք այս օրը պատմություն դառնան ինչ որ ընտանիքի համար մենք արդեն օրտնված կլինենք ամեն փառք Հիսուսի սերնես ամեն այնպես որ այսօրվա գալը դեռ ունի շարունակություն եւ մենք կշարունակենք դա անելը Եղեք օրտված, մենք փառք ենք տալի ամենակարող Աստծուն այս օրերի համար։ Ամեն։ Եկեք փառաբանենք Տիրոջս ելնելս եւ Տեր օրդի ձեր ճանապարհը։ Գնացեք, եթե ունեք ընտանիք, տոնեք այսօրվա ընտանիքի տոնը։ Ամեն։ Իմ սիրտը լցված է քո փառքի լույսով։ Իմ սիրտը լցված է շնորհակալությամբ։ Իմ սիրտը լցված է քո փառքի Let's go, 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 let's go
ուրախությամբ։ Ողջ, մերսի, եթե մանգարեք։